2017 թվականը մանրամասնությունների համար ես գնահատում եմ հաջող տարի, ինչ առումով մենք անցյալ տարի ավելի լավ արդյունքներ ունեցանք մեդալների քանակով, բայց այդքան գոհ չէինք, ինչքան այս տարի։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր առաջադրանքը նաեւ ինչ կարում ենք, այնի կատարենք։ Արդյունքները կարևոր են, բայց ամենակարևորը մեր համար, ուտաղաների համար առաջադրանքա դրված, իրանց հնարավորությունները կատարեն։ Մեր այս տարի ամեն ինչը եղավ իրանց հնարավորությունների չափով, ավել չէին կարա։ Մի բան ու մենակ ափսոսում մեր Թովմասյան Արտուրի Եվրոպայի առաջնությունը։ Ինքը կարար երկրորդ մրցանակալ դիգին լիներ, եզրափակիչ էր մտա երկրորդ իր արդյունքով, ուղղակի եզրափակիչին իր մոտ չստացեց։ Մենակ դա է ափսոս, մնացածը երիտասարդները մեր լավ արդյունքներ ցույց տվեցին։ Երկու օր առաջ մասնակցում էինք Վարոնի միջազգային գավաթին, 26 երկիրեր մասնակցում, բավականին լուրջ մրցումներ էր։ Մեր հավաքականի տղաները, Դավթյան Արտուրը, Խաչատրյան Վիգենը, երկրորդ տեղ գրավեցին թիմային, ինչ եմ ասում, երկրորդ տեղ, որովհետև Ռուսաստանը երկու թիմով ուղղակի պարգևատրեցին, որը իրավունք չունեին, բայց մենք Ռուսաստանից հետո եղել ենք երկրորդը, Ճապոնիայի նման թիմի ենք ուժեղ հաղթել, ունեցել ենք 7 մեդալ, 1 ոսկի, 2 արծաթ, 4 բրոնզ։ Վերջի մրցումներն էր, վերջում է լավ ակորդով վերջացրեցինք մեր տարին։ Ընդհանուր մեդալների քանակով, ասեք ինչքան։ Կոնկրետ չեմ հաշվել, որովհետև երիտասարդների մրցումների, միջազգային մրցումների շատ մեդալներ են եղել, եթե գումարենք շատ կլինի, բայց լուրջ արդյունքները մեր եղելա Թովմասյան Արտուրի կրկնակի ունիվերսիադե չեմպիոն դարավ, դա շատ մեծ արդյունք է, ես ընդեղ իմացա, որ կրկնակին է ինքը առաջին հայ մարզիկ որպես, ու աշխարհի գավաթակիր է եղել մեր Թովմասյան Արտուրը, ոսկե մեդալ, եւ իհարկե մեր Մերդինյան հարությունի երրորդ տեղը բրոնզե մեդալակիր եղավ Եվրոպայի առաջնությունը, ու շեշտում եմ, որ աշխարհի առաջնությունը ինքը 5-րդ տեղը գրավեց, ցույց տվեց իր պրոֆեսիոնալիզմը, 5-րդ տեղը, դա մեդալին հավասար է, քանի որ ինքը այն աշխարհի առաջնությանը, որ մասնակցեց, ընկավ 3-րդ տեղը, այս մրցումներին ինքը ավելի լավ է մասնակցել, ես շատ գոհ եմ կոնկրետ այդ արդյունքի համար։ Մենք 3 տարիների ընթացքում բավականին թե ընդհանուր արդյունքներով, թե աջակցությամբ մեզ բավականին բարձր աջակցություն եղավ, մեր բյուջեն բարձրացվեց, դրա շնորհիվ մենք կարողացանք հավաքների մասնակցել, երիտասարդներին ընդգրկել մրցումների, ուշադրությունը կա, բայց խնդիրներ միշտ կան, ինչպես միշտ բավականին թանկ մարզաձևը, ինչ առումով գործիքների դահլիճի, մենք ուղղակի մի անգամից չենք ուզում ամեն ինչ հասնանք, այդ ամեն ինչը որտեղ տեսնում ենք, որտեղ գնահատում են ու փորձում են աջակցել, այդ սպորտի նախարարությունը շատ մեծ աջակց, բոլորս ցավում ենք Եվրոպայի առաջնության ցախողման համար, մնացածը որքան հնարավոր է մեր մարզիչների դրված առաջադրանքները մեր ուժերի կարողության չափով փորձեցինք կատարել։ Դուք ընդհանրապես գոհ եք ձեր։ Մենք գոհ ենք այնքանով, ինչքանով որ գոհ են մեր մարզիչները։ Ես գոհ եմ, եթե մարզիչներս գոհ են կամ ընդհանուր քննարկել ենք, նորմալ են գնահատում մրցումները կամ մասնակցությունը, ուրեմն ես ենք գոհ։ Եթե իրան գոհ են, միանշանակ ես ենք գոհ։ Տարի նորմալ է։